ինչ մեզ որհանքիս տեսկաս։ Չեմ գիտի։ Եթե առանց ագնորդսի հանքիս տեսկաս։ Հանքիս տացի, ինչ են ավոլարջում։ Ագնորդսի նեղություն գուտա։ Եհան է։ Ես որ բերք ունենաս։ Այո, ազադս կաս։ Նախ անունըդ կուտա, սլրիվ անունըդ, մագ անունըդ։ Նեկտար Ներսեսյան։ Առաքելյանը։ Ամուսնի։ Ամուսնի ամուսնի։ Որ դարի ընդնած ես։ 4-ին։ 1004-ին։ Եվ որ քաղաքը։ Փափերտ, քյուղը։ Որ քյուն է։ Նիվ։ Նիվ։ Այո։ Հայերեն անուն ներանիկա։ Հայ չուրտ Նիվ ուսի։ Եվ Փափերտի նահանգն էր, քաղաքին մոտ էր։ Մոտ, Երգուժամ։ Երգուժամ, Գարկով, Երգուժամ էր, թե Կարելով։ Ցիո։ Ցիո։ Գարձի։ Քանի դու մոտ քյուղեր Նիվը։ Գարձեմ 50 դուն, որ հայ էին, և 300 դուն, որա թուրք էին։ Հա, սո ավելի թրքական քյուղեր, քան հայկական։ Հիմական։ Քյուրդ գար։ Նո։ Քյուրդ չգար։ Նո։ Ծերընդանիքի մեջ քանի հոգի գար։ Մեր կպազմանայի 40 ընդանիք, 7 եղբայր էին հայրենքս, ամենը մեզ իմ հայրիկս էր, 5 հատ ծավականում իր, 4 հատ, 5 հատ հոր եղբայրս, մյուսներ նա 4 հատ, 3 հատ, 4 հատ ամուսնացած էր, մյուսներ չեր 7 եղբայր։ Ուրեմն 7 եղբայր մեկ հարգի տակ կա վեր։ Մեկ հարգի տակ կա վեր, վերջը ծածած էին, ամար շատ մոտ իրար, գերծ այն կայն հանապետքում գտրած չէին, և ամեն է մենձը հայրիկս էր, որ են հայրիկս կացնեին, որտև հաջաղասալ էր, ասալ էր մենց հայրիկս, հայրիկս հրամանդանում։ Ինչ էր հայրիկի դանումը։ Դիչան։ Մյուս հորեղբայրները, գիշ ես անումները։ Այո, Խարեքին, Խորեն, Քափրեն, Վաղար, Վրդանես, Հապետ։ Լավ հայկական անունները։ Հայուն։ Մորը դանունը ինչ էր։ Մորս անունը կարծեմ մի ըմզար էր, շատ անունը ուզային էր, մի ըմզար էր, մի ըմզար էր, չեմ շետ էր, ինչ էր։ Հորը հայրդ երբ ծնած էր, ինչ ես։ Նո, ադամ չէ։ Անայս իմ ծնունցս, վերջը մեր երգիր են ծնտական պերետովինա, հորս կարծին ավուզեցին, որ եղ որսինքի տնասկաղ որս աղջին է գսես, որ իչպես կլա, սա բադր ազմեջ գորսնցեր է ծնտական ծպել է դրիներ երկիր ենդ է, ան երկիր։ Մնացած էր ուրեմ են ծնտական։ Հա, երկիրը մնացած էր ծնտական։ Հայրը ինչ կործով իսպաղ էր։ Հայրուկս նախ մեկ նրն ցավուշտի կարքեր էինք, վերջե քաղաքին քյուղը փոխադրված էինք, ինքը քաղաքն ուրեմ սրճարանում էր, գազինոն կար, գազինոն ուրիշի փոխադրել իշկել էին, չեմ գիտեմ, բայց ինքը սրճարանում էր միշտ քաղաքը, եղբայրսա քաղաքը դուրսեցար։ Հայրդ ուսում ուներ, ուր ուսում առած էր։ Չեմ գիտեմ, ամբաճակ բոլիս, հարեկան բոլիս եղեր ես։ Այո։ Ներսեսյան դպրոցից ես օրտակյուղ եմ։ Օրտակյուղը գիտեմ, դպրոցը չեք նա։ Այդ Ներսեսյան վարժարանը։ Այո։ Ներսեսյան վարժարանը։ Մեր մենը։ Ալուսում ուտեղ պոլիս արի։ Ինչպես ծերն է։ Մեր մենձերը շինած են Ներսեսյանը։ Ահա ծերն Քերթաստանեն է։ Այո, Քերթաստանեն հայրս չէ, որ եղբայրս չէ, բայց պոլիսան ենք ընդալիքում։ Երևի ավելի առաջ կացած են։ Եթե, նո, եթե ժամանակին արա, եթե երեզմանոսնա թեր գա, գա ու գմնա, որտև արտաբոցը չուներ են նա, աս վերջին անգամ հոր եղբայրս կացել ասել է, աս երեզմանով, որ ասանք մաքուր կբայենը, սեն որտակրին վարժարանին է կուկան գնայեն ասել, ադան հոր եղբայրս սավանան կանցին ասական բայ։ Սրճարանի կորձը լավ կորձ էր ուրեմն անադը։ Հաներուն ադրերը, արդերուն ադրերը կուկ ար կորդավորը։ Ուրեմն արդեր ալուն էիք։ Ո, շատ։ Ինչի արդեին։ Սորեն։ Սորեն։
Pancharegen uneik parbet. Ame martuzena soreni mekom pamagene ra. Isk baduri zar. Che. Baldik chat met chat ele bedi panemoni. Serdan mech skispamen 7 yeghpair yev iren zavagner miasin gabrein, yergu kuyra. Miasin gsesa verchista parvetsan am men mech chukani tarki. Ara. Ayo. Kuyrerun anuner inchein? Kuyrerun men sorakuyru samusnatsal gitem khngen yer misina narchu yer. Մոտ գսկայի։ Աման, մոտ, աբա։ Երբ որ բաժնվեցան, ամեն մեկ եղբայր քուր առանցին դուն ունեցա։ Հա, ալիքի հիշեմ արդեն բաժնվեցան, բայց միասին էինք ունեցել, յա։ Ուրիշներ գային, որ ձեր դունը գաբրեին, որ ասկական չէին։ Ասկական չէին, հայրիկս քաղաքով սրճարանումին, նա մեկը գարքի մայրը մերել էր, հայրն ու աղբայրն էր։ Մեղկեր, նա աղջիկը պերեցինց ես ապ կրչունից նեկ տարքերի կուրերը, մի տորերը։ Ուրեմն ձեր հայրն էր ամբողջ Քերթաստանին մենձը և իր մեղ խորուրդ կարնեին։ Այո, նալով մենձ հայրիկի սկը հարցուն էր հաջող այս չեմ էր։ Մեծ հայրիկի դանունը ինչ էր։ Հաջ Էփրեմ էր Ալիրեք անգամ պան կացել եմ, Երուսաղեմ կացել եմ, հաջ։ Երբ անգամ իրեն հորը հետ, մեկ անգամ առանցին կացել էր, հաջ եղել է, հաջ Եփրեմ կսեին։ Ձեր ընտանիքը հոն այդ քյուղացի, քյուղի ընտանիք էր։ Չէ, քաղաք ենք եղել, դե վերջ քյուղ փոխադրվել ենք։ Երբ քյուղ փոխադրվել։ Չեմ գիտեր, ալի դիշտի, անանք որ այն իմ հորակույրս որ ընտանիք էր, ալի քաղաքում Ինչու քյուղ կացած էին քաղաքին։ Ընդհանրապես հագարակը գնա։ Հագարակը գցես, ասա, երբ այդ քյուղին գանք արել սիրել են, այնտեղ շատ մտածել ունի, շատ մենք Քերթաստան ենք եւ նշանավոր հարց։ Ուրեմն մշակներ ունեի, որ կորձ էին։ Հայեի մշակները թե թուրք։ Նո, նո, հայ։ Այո։ Երբ որ ընդանիքը բաժնվեցավ եւ ամեն մեկ առանցին դուն եղավ։ Այո։ Նոր դուն շինեցին։ Անպայման նոր դուրս չնատել լավի են, աբա։ Դե ոչ ուրիշ տուներ դա։ Չէ, վարսական չկա։ Ամենա իրենց հասնական տուներ ունի։ Արդեն մեկ օր եղբայրս քարեքին օր եղբայրս քաղաքը գնաց եղած։ Երբեմն չողը կուկա, նանակոր։ Եվ բոլոր իրար գոքնեին, հա։ Հայրիկս քաղաքականն էին։ Գնեին, ամեն իրար հետ շատ համացան։ Դան մեջ ներսրդություն գլար։ Մեր պրդիներս մի բիրալ է դրություն ամերը։ Երբ որ փոքր էիք, ընդհանրապես երևի օրեղբոր զավակները իրար հետ խաղային միշտ։ Ամեն ինչ հա, թրացիները դա կան։ Մոդի թուրքի զանգա չուրխնիկ երկեմ նանում կակուկային։ Ինչ խաղ խաղայիք, դե իշեք։ Ինչ խաղում ուտը խաղաց, բերդակ կշնեինք, շիկիտ մանուշտը դուրսը գելայինք, դունդունիկ խաղայինք, խնամիկը խաղայինք։ Հա, կնտակ, կնտակ, պայդիկներով։ Ասա, լաստ գերքնտակ մի եթե մայ պերազենա, լաստ գերքնտակ եմ մեծը շատերնա դուն են գշին են, թելով։ Հա։ Խաղալիք ուրեմն բուբրիկ գշին էիք։ Ով գշին էր անիկա։ Եմ մեր նենձերը հոր եղորգի մունիք է, անիկա քաղաք են էր, քաղաք ծնած էր, անով ես ենք Դան մեջ կործ գնեի։ Ուշիր մեզ են ես իչ կործ դա մայրիկը սենք մենձեր գնեի։ Երավել կործ են ուներ դաննանում խացեպողներ կային։ Իսկ ամարը մշագողները արդեն միշներ ուտային մշագին արդերը պաները դիկ։ Եվ որ ձեր հայրը կամ մեծերը, մեծերեն մեկը բաջել ուզեր, ինչ կնեին չարությունրիք։ Մեզ համար չէ, մեզ չէին բարձր։ Կարգանային սենյակ կզրգեին, ճաշեն կզրգեին։ Չէ, ճաշեն կզրգեին չկա։ Չի կարանակ։ Կարգանայինք մեկ մեզ կրգեն էինք և այդ խաղարինք։ Դաստարեկան էր լանակսուր։ Պանի ձեզ բախմություն կպատնեին և որ փոքր էիք։ Կպատնեին գսեինք 20 տարի առաջ Թուրքիրը մեզ զարգերը մնա 24 ժամ դերերա։ Բանը մինդերներում վրա կպատվինք, հետո մեր ղունախին վրա երկու այդ այրությունը կարգար, ժամանակին ղունախ ոլիս է նկարչնած եմ էր, այդ երկու այրությունը կարի մեկ ծայրը գոտղած էր,
Na, neçi bu iş ilə sözçürüz qatı, nə hocaq var, səhv Türkiyə verin artıq. Ama küçük sancoş anadın el gülkün ərini, nesəs yanın ərini, el gülkün ərini. Zan gedir Türkiyə verin. Եպոր փոքրերը կովքովի գուկային, մեծերը ուրիշ պատմություններ, հին պատմություններ կպատմեին, հայկական կամ հեքիաթներ, ինչ պատմություններ Aşık kısayık da aşık. Aşık. Çes iş arayım an hekiyat ne de? Na, vazgeç, na. Hiç bir dişiz. Hima anaktan öyle laf geçiyor, merak etmiyor. Çünkü hima babam sünnetçi an. Gavatoyun çoruk nere haydi bizim gavayme. Ağamı kısayık na, mez batmışsınız. Ha? Ya, işte, hani kadar şartı. Hiç bes kısayın batmışsınları? İnç ki nam işte bazı için hiç kesin. Yedgin kem yerek şun sorin gabi. Ha, bak bana öyle gelin. Sasun çitavi tük batmayın. Sas çi. Çi agadırım. Sasun çitavi tük beçe. Rısas tane kana vokkanı çıkı gelin. Ha, hon batmışsın. Sasun çitavi tük beçe. Yedak ne gülüyor. Ha. Aga sireyi. O, ne var şimdi ne var. İnç yana. Tıbrotu ne ikki var? Ya. Հայկականինք, հայկական իշտաց աղանի նոր կսեի պատմություն, անիք վարժույի է, վարժադել է, եղբայց պաս կաղաքին դպրոցք էր տար, մետ եղբայց. Դուք դպրոցկացիք ոն։ Չէ։ Դուք չի կարնանք, ընդանիք են, ծերքով են։ Ընդանիք են, դողակը գերթայի։ Դողակը գերթայի։ Սպրոցը առաջին ինչ պիտորը։ Չեմ կիտեր։ Եսա չեմ կիտեր։ Մեկ որ եղպայրը Սելեբորի սավարդան։ Թվապանդուն։ Մեջ ալիկ Հայաստան է կատնակը թվրոցը առվեր թվապանդուն։ Թվրոցը որուն թվրոց մեր։ Հայերը իրեր տպրոցուն է։ Եգերացի տպրոցը։ Ո, մեզ եգերացի էր, իա, ուրեմն ուսուցիչը ձեր որ եղբայրն էր։ Չէ, մեր եգերացին ուսուցիչը որ եղբայրս չէ, ուրիշ էր։ Եգերացին տպրոցը։ Կանի տպրոցը։ Մեկ տպրոցը։ Վարժավետով վերատը։ Հայ չեք շրանում։ Վարժավետը։ Եգերացին վարժավետը։ Այո։ Հոր եղբայրն էր սեին, մեզ։ Ուրեմ պանի մեջ, սերքյու մեջ տպրոց չի կացիք ոյ վերադա։ Չէ, չէ։ Ձեր դունը, խոշոր դուն մի լավ, չէ, կանի հարգեր։ Մեկ հարգեր ոնախ էր գու հարգեն էր, ոնախը մեզ եղեր չոր սենյա, մեջտեղը ասար աշճատ են ավելի անցգա, այդ եվ մասնավոր պայդի պանի դեղգա, պայց անդեղ մնակի լայնք թեղացգը խաղայինք, մեջ երթանք իչ պիտեն են, մասնավոր հիլ էր պանիր կարնան, դդանի նմանք։ Ուրեն վերը չոր սենյակ գար, պայդի սենյակ գար և անցգը։ Անցգը Նա պայտ չէ։ Պայտ չկար, ամեն մար պայտ կարերի շիներ։ Կարերի շիներ, ինչ գիտնա։ Գիտեմ, որ մեզուները կարերի էր։ Թուրսեն լավ գերևեր, դունը գներգեիք, թե ոչ կարեր գերևեր։ Արդեն արջևը բարդեզ էր, հա, վերը պաները լերջում էր, գենտանը, գոնեշ, ես, գոնեշը գիտեք էր, գոնեշը նետ մադագմա դետք էր. Այո, կանի հադուն էիք? Եվար պետք էր լամենք, չկե էրգուքը մետ լզվի չեմ, մետ ա�
Իսկ դան մեջ կահգարասի ունեիք։ Կահգարասի, շուրն կահգարասի միջ կուլավ, էր սենյակ էց, այդ այդ ժամացուս կար հայրիքս կախաց, ամեն որ գել այկ լարը, է հայնդս կսերգին, այն չլարեցին, չէ չլարեցին, սե հայրիք, ես իսկ իմա, ունեինք ոս սենյակ մասնավոր դղամարդիք կային, հյուրեր կային։ Անգողիններ ինչ էին, թախտ էին, փայտե, անգողիններ։ Ու մաղճակալը։ Մաղճակալը, հա։ Իսկ անգողինը ինչ է գլար։ Անգողին ինչ է գնում, քուրտ, բամբակ, թեդու, լաց, չէ։ Մենակ քուրտ է։ Քուրտ է։ Ուրդեր են գպերեիք, ամեն մարդ, ինքը գշիներ իր գահգարաս, ինքը ոչ մարդ կար, արհեստավոր գար, որ գվարդ։ Արհեստավորն էր գա, ին մինակ պան գար, ադախտակոր գար, ուրիշ վաները չեն բիլի ուրդեր են գպերեիք, կաղաք են բիտել են ուրդեր են գպերեիք։ Ինչ է ո գդակցն էիք դումը։ Սենյակները օջախ կա, չէ վարարան կա։ Ամեն մեկ սենյակ ուներ։ Ամեն մեկ սենյակ չէ, ասենք, հա, ամեն մեկ սենյակ ուներ, իսկ դու նա թունիր գար կա հաց կետ են, չէ։ Հա, թունիր ունեին։ Այո։ Հաց է փոք կա։ Այո։ Հայերը, 50 ընտանիք հայերը գյուղին մեջ, առանցին թաղ ունեին։ Հա, մենք հայերը զատ էին։ Դա չխարն չէր։ Անոնք զատ էին։ 50 դուն հայ, ամեն մեկ դուն քանի մարդ պիտի ունենար, 10-ը, 20-ը, այդպես։ 20-ը հատկսվի, մենք 40 անց էինք, եթե այս վերջի փաժում եցակ, նա ամեն մարդ իր ընտանիքով զավակով 4-5 հարիշ տալ, ունդար։ Ուրեմն մոտ 50 դուն հայ։ Հա։ Եվ 200 սիր դուն թուրք։ Մեյբի 203 հայ դուն կարզեն։ Մարդիկ ինչ կործով սպահային ընդհանրապես դրեմ, արդեր ունեին։ Հա, արդեր ունեին, աղկատները, կուկային հարուսներն ասենք իմա մեր կործավորները փուլորը հային։ Հացեպովը հայտին էին։ Արդեր ադեմ ուրիշը կպանգեն էր, ամետը կմշալին, ալուշ չեն գիտեր։ Շատ մարդեր ունեին։ Արհեստով սպահոներ գային։ Չէ։ Չաղաց սպան ունեիք։ Ահ, մեջավա, այդ ուրը… Ով էր չաղացպանը, հայեր թե թուրքեր։ Հայեր։ Հայեր։ Թուրքերն ակով գերտային։ Հա, գերտային անդա, երկու հատ չաղաշ կար։ Մեկոմ թուրքեր ու մեկոմ հայեր, նոմա գերտային անդա։ Քյուրը շուգայի բես դեղ ուներ, թե ոչ… Դեղ մգարքի թուրք մը խամթի բես պամմ ուն, իր անդեղ գերտային անդա։ Ինչ կրնայիր կնել անդեղ։ Անդեղ է։ Գերբաս կրնայիր կնել։ Չէ, չեմ խորիք, չէ, գերվասը կաղաք են գետ կարնել։ Ով գպեր էր գերվաս կաղաք։ Հողովորդին իրեն մետ գնա գերթա կաղաք կարնել, կաղաք ամեն մարդ ազատ երթալի։ Վաճարական չկար, որ ապանք գպեր էր գծախեր, գար։ Եթե մանը գվատայի կարդում, բաներում գպեր էին գծախեր։ Ընդհանրապես մարդիկ ծիով գճամփորդեին քաղաք է փոզ։ Շատերը քալելով չունեցող, ինչ գիտենի քալելով։ Իսկ քյուրին մեջ քարելով էր։ Քյուրը հա, մատան ինչ ու բիտեց ասկեր։ Մարդիկ կային, քյուրը փոքր էր, թե ոչ տարազված էր։ Տարազված էր ուսիմ այս ուրեմն 550 դոլար հայ, և 300 թուրք։ Այո։ Քոշոր գետում կարսիր արջվեն, թպանի բետ չեր, քարելով գետային։ Եգիղեցի ունի։ Այո։ Ին եգեղեցի էր։ Ին եգեղեցի էր։ Մեկ եգեղեցի։ Մեկ ատիր այլ։ Լուսավորճական եգեղեցի էր։ Անադենա լուսավորճական փողոքական չէ ինտիներ։ Հա, չի գար ուրիշ։ Չի գար, չի գար։ Կաթոլիկ միսիոնարի եվ այլն չէր։ Կահանա ունեիք, մեկա թե մեկ կանան։ Կարևոր մարդ էր, հա, կահանան։ Անունը գիշեք։ Չէ։ Ամեն բանի դահացներ։ Դոնական օրերը ինչ օրեր ունեիք։ Դոնական օրերը աղոր գյակ կարծներ։ Ամեն մարդ երկար իր արձում գայցել էին, էտ չորողներ նա երեխաներ էի, կամ երի դասատներ իրենց համար առանցին զախոտին գենեին։ Մենք այս երեխայի ինչ որ ուզեին, հա գուտային գենեին։ Ամենը գարևոր դոնը որն էր։ Նոր տարին ծադիկը, ծադիկը ավելի շատ, որտեղ ուղտերը գերթային։ Ուր գերթային ուղտի։ Մեր քովը, մեր քովը մոտիկ դեղ մտար ուղտանոց,
Եթային անդեղ գաղուզ ունակը զանեն, երբ ասարդեր ավել շատ երթային հարասաղթի, մենք հաչորողներս երթային շատ ուրախություն էին, կբարի էին, գտանց էին, երթ ասարդներ իրավ էին, շատ աղոր էր. Գիշ ես ատ երկեր են, միտք չէ մնացատ։ Անայք որ արդեն երկը չէ, չեն երկեր, մուզիկ էր, մուզիկ դա ուզումը։ Երկիտ չունեիք, աշուղ չկար։ Աշուղ, սես նարի դունի մեջի գը երկենը, որնա խորյախպայները սաղորձայները։ Ինչ գերքեին։ Մենք խորյախպայրը սլավի հիշեմ կարավանանցա։ Վարդավարը գտոնեիք։ Յա, վարդավարը։ Հավքև կնեիք։ Եվ դասարդները գենեիք։ Ինչպես գտոնեին վարդավարը։ Ինչ գինամ չեն գիլի, վարդավարը ուրախություն ու դելի կավելի շատ էր տարպեր պանել գինեին։ Պարեգենտանը։ Պարեգենտանը Ինչու բակ կբայիք, սովորության համար, թե ոչ հավատքի համար։ Հավատքը կա։ Մարդիկ կան սովորության համար։ Անադենը սովորություն չի կար հավատքար, անադենը ով է սովորություն են հավատար, հավատք էր անադենը։ Եմ մեկը պամիչերս էր հայրիկիտ, որ չի բայեր հավատքը։ Ուղթի գերթայիք։ Այո, ուղթի գերթայիք, Սորավարսելույն չողը, մայրիկիս չողը, ագիտա ինչպես են որ վիճախկահան սուրպան պարծում երերացին դրման այն աղորդին գենեին, ուշան գելային իչտին ես, թարտում ես, հաղթի տղա, Ամմեն հեղափողական էին։ Եչ միազին գերտայիք ուղտակնացության։ Չէ, մեզ հեղի անդար։ Եչ միազին ու բիտես անդար, Հայաստան ենք ենք։ Վարզահանի հետ ու իշկավուն էիք ուղտակնացության են զատ գերտայիք ուղտակ։ Հոլոր ունեցավները մեզեցին մարջկնա զարգին թվամներն ապշեմ ինչերին գիտցա, կարավարդում գիտցա, որ վարզանին հայերն են, ծայնը չանին, մեր չորուխը ինձ կբադին իմ մեզին, համակսի իմ մարջությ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  Միայն Երուսաղեմ էր տալու համար, թե ոչ վաճառականության համարա։ Չէ վաճառականության, նո։ Ինչ, երբ որ հարսանիք կլար, ինչ սովորություն ներգային, գիշեք։ Գիշեմ, որ հարսանիք կլար, նաշտ է աղջիկան գողմա, ութոր բիտե ատքյողը հարսանիք են ուտոր վերջիրտի եվ ուրախիկը կանդանելնա մենց ուրախթում գենեին, դանին դաղային դունա, մեկ որ հարսանիք, մեկ որ եկ որ չէ ուտիք, ուտիք են մախպանցոր հարսանիք է ունը։ Անպոչ կյուղը գուկարկյուղացնելությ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  Իսկ երբ որ ձնուն տլար ինչ կնեին, երբ որ մեկը նոր ձներ, զավակ ձներ, աշկուրուսի գերտային ուրախություն իստեր, նվեր գտան էին իրա։ Անբայման։ Իսկ հիվանդության բարակային ինչ կնեին։ Հիվանդության բարակային գհիշեմ, այդիկս հիվանդացամա, Մամաս արդեն գեշ եղած էր, որդը աղկացենի մեկ ավոսա, որ աղբարը պատում
nerede, mutlaka her yere adadına geç ağa. Çeyin kıvan da tabi dedik olsun ki, çağış görmüştürsen, mayıdı sanak nere. Kani dağrı gani? Yes, kim bilir. Esi kondasın ki, mayıdı tarayılı gıdanın, esantin kıta kakamak için evine de. Açıkçası mayım artık gıdanın o tarayılı. Çeyir giderin. Ya gideyim ondan, gideyim. Yegada çindarın kovar istiyorsun, takarın kovar işte. Çoruk esi, ne mi kulas, ne mi kapat. Kani dareganin dğamı yer dasart gashvein? Yer sen erik martela. Dasgunan, akbar stasın yotu daregan yer. Dasın utunen akbar stasın. Mir kızna kere sa, kinche gesa gul savan dek gaynere gaynere sa. Lir ay nakçıgan aşkun yasa. Kına sa, tok da usta kurz gaha sa. İşte adi gidi mi, dasın yotu dareganin ulem maşkit kibarsin. Yete Ах как тогда мы ектар харусти махчкан церкву зергудани? Тезвари. Чем отчапа хэприс чиварги, пайски демор мич таруста харусти ектар. Это мег ектар ахчкан эд узер церкву узер дзноуне райосин ахчин гирмар воче сэр? Шузер, а чер узер, чер гирмар. Чер гирмар, ну. Ахчига марин сэн ахчиган сэр. Mayra ayı boç kısa. Mayra, gam, bir de Mayra havni kişti. Açık mertin. So pesatsun betke more het haşivı makyara. Pesatsun açı da aveli pesatsun in hayrı Mayra. İma hayrı kısa da basar ki, inç genes nasar yer vantı mişan etsi. Sente inç esada. Ha manası sal ki, veki manası. Ya sal yer vantı hayrı mişan et. Barsa dimatı aldı, başka dibur kızına kendi. Gerçi Kızmakarısın, at kızmakarım hiç mezun dedi, yeri kahvarı. Haydi gidin küçük kız, haydi kız siyah parçası nişan edersin, ben cevap verdim, haydi. Ablamız var gibi. Sizin kimim, haydi kızı sabırsı, akbarı sağım ki nakburun ila. İşte adak kalmış. Amus nalucum gar, gıbada her bor, tergeyin. No, Türkiye'de borç atmıştım. No, haydi şeyin. Hayrı şeyin, hayrı hiç adam tasadım ki ne de Rusas'tan katıra alçı, meryer gir ağır ne Rusas'tan şart yerden kapan. Katıra alçı. İyin çeğe al, harsin? Harsa çeğe al, daliko var adı. Akbarı, müdeka akbarı. Ve hiç akbarı almışsın atan, yakbayla mer al yerde asak. Bir de kumar vakit çıkma katı. İşte hayrı zikir taraş geri uğran ingenir, buna ayır kandır. Adam kıran yakı, Ahkarlarına, haruslara imiş taş gibi buran dedim. Nurdar yerler, zadigılar, imiş kira bunları kanır kaldı. Çocuk ne güzel kızı dayın kalır diye. Dünü kirk tert panu neyik? Ha, acak asan, ne var tert bir kar acak. İnç tert bu kar? İnç gidi. Hayren tert. Hayren tert, ha. Acak ayısmış, haydi kısalmış. O gıperi tertte. Kalkmış ki kayın kukayın. Ha, marti gıdı kayın. Ya, haydi kısalmış, kirkir gamet gartı, kaçık üstünü verir gartı. Hiç ki ne asmartı. Kovusunu gartı, ne gartı, kirkir gartı. Dan met şart gartı çoğu gartı mı yiyin haydi? Ammen ahur yapayın, ne sanmen gartı gideyin. Hayç haydi kısalmış, gırva ki haberi şart gıyız akırtı. Haberi mendir. Misne, haydi siyeti asar küçüm. Tertere vor, gıgartar gıbaher, tabi çıkı tatere vor. Çin bilir. Amar ne rinç bineyik? Amaranoz yertalı betçü neyik? Artan kiyo neyik? Artan amari. Kağak alsın, kayrı kız, artan kuru hanutunur, gazinon var. Bu bir de ise kağak hiç bekli. Kağak alsın ev kukayın çok. Tümere vor, tüner. İnç gineyik şamanagan tümel olmur. İş gineyin gınız deyin, hars nere, ahçık nere zera kurz gineyin. Daha martika çok kabayın. Eri bunur kullar işte gentanın nere gınayın. İnç gideneyin işte. Hedo ged mi gadiler, şat nere gedir, coroha. Anak sarı gader ki bez ged kaçın o gıdırayın, o cura neyin. Getayın attık, eski de sarı, daha martika. Attık getayın, hagayın. Ağabey, o kadar. Ne der şat, bak yine her şeyin. So, kürin arçeven asnok kere coroh ne rüda? Coroh, ha ne coroh ha yeter kağa kena kalsın.
պատմություններ կպատմեին մեծերը պատմություն ինչն է ամեն իրգուն հաջողայի սենյակ կայ դրամարտի ծները հոնգնստի մինչև իրգուն իստի ժամը 10-11-ին ամեն մարկել այդ ու ես ամեն իրգուն անձեղ մինչ կայ դրամարտի ծները իշկ դենը իրար ու այցելության գերթայիք ժամանակ կանցնեիք Ձմերը չէիք գնա դուրս խաղ, խաղայիք? Այո, մաքսիմ գելայինք, համացին շատ խաղը մեր ձեղ. Դան գործերը դանդիգինը գներ, հարսները գներ. Հարսները դանդիգինը, ահրամանը դանդիգինը է։ Ամենամեծ հարսներ պատասխանատուն թե։ Չէ, մեզ մայրիկ։ Մեզ մայրիկ։ Շատ բանի հնչում տրամի հետ շատ գործ ունենայիք տրամի հետ։ Ինչ գործ ունենաք, մենձերն են։ Չէ, մենձերը ունենայիք։ Մենձերը բնական է, հայրիկս քաղաք է, մեջքին է, բուրյականերս։ Հա, բանը մոտ գտել է հայրիկս։ Տրամով գքներ։ Հա, բայց այսին գնար Սորեն Դանիլ փոխարենը Աբրան կարներ։ Սորենը գիտես ով կարներ, Տրաբզոնի լազներ կուկային, ջաշնային մեզ։ Սորենները մարդերը կուկային, իրենք մեզի բդուխ, անդեղ շատ բդուխ կլաներեին, մերին դենա ծորեն գտային դենա, ադիկա գիշը։ Շատ համով մարին չէ մանդարին է։ Մարին չէ պանը խարդա, անցխան ընգուզատար պանը շատ կար։ Սմերը պան գունենայիք չէ, աբրանք կպադրաստեիք, ծորենը, բդուղները, պաները, և ուր գտնեիք ադիկա, բահեստի համար։ Բահեստի համար, հիմա մենց, դու մկարքի մենց ամբար գսել։ Մեջտեղ են գիսված է, գեսը ալուր է, գեսը ծուր է գիսված է, այդիկա պետք է լես որ ամպող ծիմերը մինչև կարում ծորին նատենը, իսկ միշն է նա բողլուր ու գորգոտու ձետատը նոր են տեղել գվեցնեին, ունի են տեղել։ Ամեն ընտանիք առանցին գներ։ Առանցին, արգավ, առանցին։ Հակուսներ ուր դեղ են գարնեիք, դուք կպադրաստեիք, թե քաղաք են գպերեիք։ Հա քաղաք են ապերով, կար բալ, մեր չողը գիտեմ, թոպալ գնի մկարքի, կուկար գծրել, կգտրել, կգարել, բայց հայրիկս գոշիկներս, հակուսներս քաղաք են գարնեիք, զատիկը լարվանում։ Իսկ առողջապահության համար, լոքանքը բաղնիք ունեիք, համամ ունեիք, թե… Չէ, մասնավոր բաղնիք չունեինք, հա, դեղ ունիք, մասնավոր դեղ ունիք, գետայիք լոքնայինք, ունդեմ, յա։ Շապատ անգամ… Շապատ հարգավ, շապատ անգամ, իսկ ամարն արդեն գետը գվազի, որ դղոցը դեղը զազել, մենք աչորուխ ենք գետայիք։ Ամարը գրնայիք կետը կորզազել, հա, շատ պանը գիտեմ անուգը, մեր կանալը գիտեց, անորվես երկուք լայն կություն էր, երբ եմ են շատ կճուր, շատ կլարնա, շատ պանը լար, կետերը։ Դուժվար կլարնա։ Պայց նոր են ջուրը կարնեի, երբ եմ նա բաղդոր կար ջուրը, երբ եմ անցրև կարնա։ Հա, ամարնա բաղը աղբյուրներ կար բաղթյուրը։ Աղբյուր կար։ Իսկ կենթաններուն համարը ամերմար սիրեն դունը հորոն է, հորեն կկաշը կենթաններուն դանո համար։ Ուրեմ խմելու չուրը կետեն գպերեի։ Այո, խմելու չուրը… լվացքի չուրը և այն կենթաններուն հորեն։ Հա, որտև ծիները շատ գլարնա, բուզը պիտի գոտրես, շատ հաստ գլա, խմելու հարնես։ Ամարը որքան երգար էր, շատ երգար ամար չէր, չէ, մայ… Չունի երգ կհալեր։ Մարդին գարձեմ կսկսիր հավեր, գենտաններ մեմ դուրս կհանեին գավացուն, չոր կանի ամիս ներսը մնացիր են, ալ խզնակերները կսկսիին, գենտաններում կամաց կամաց պանեն էր։ Համաց չի երը երդը մն երդան կկան կաղաքը, դուրսը նա չի երը երդ այն։ Խզմեկերները հայերին, հայերին թե թուրկեն, հայերին։ Իսկ պան կյուղի մեջ բժիշկ պան չկա։ Չէ։ Ինչ հայեին, թուրքեին, երկու դեսա։ Հայեին, երբ որ մեկը հիվանդանար, մարդ կգանչեիք, կանայի։ Կանա, օյա։ Կբադայեր, որ կաղաք տանեիք։ Ե՞, կաղաբադային, երբ որ հայրիկիս հարըն հիվանդերն, հայրիկիս կաղաքը դարավ, այդ սուշ է սատ, հերա, իրեմ, մեկ երբ մանացնանք, կանայով, կանա։ Թայակ Երեխաներ,
Yere zınunta, zınunta peruçana var. Oo, ebenir. Ebe ha, ebe ha. Tayyak, tayyak gidin. Har kalıştı kızım ki, hay giner kayın ya. Ուրեմն ցերնդանիկ լավ վիճակի մեջ է, արդերեն գաբրեր, քիչը վաճառականություն գներ։ Վաճառականություն հայրենց մնա քաղաքի բայց մի փոքր գնորեն արդեն մալեն դուն քար արդեն շատ էր։ Եվ ցեր ցանածներն ալ սորեն էին։ Սորեն։ Գորեն շատ քիչ կարի չէին նրանք։ Իսկ արհեստավոր չունեիք ընտանիքին մեջ։ Չէ, արհեստավոր չէ։ Kiçme tatar arnek. Ma küre, uram mod yerek hayrındanik Türk kar, hissunundanik hay, yev haygagan ta arancine. Arancine. Türkeruet inç kabuney. Çiğ karot şans mı çünkü ne mi ayma Türk hayrındanik kar ki mezi haygam çünkü ne? Kürt çıkardığını için. No, no. İsk hay Türk çeyin amusnalar irar et. No. İrar et korsk neyin? Vacaragan tüm. Çem korsk. Kürin meç urem Tıbrotskar. Ayo. Yegeretsi gar. Ayo. Uriş gazmager bütün nergayin. Կազմակերպությունները անադեմները խելքերից չէր ասնել, զորավար սելում կկարնա, աչոքը հիշիս չես է, չեմ դանունը. Ներսեսյան էր, չէ? Ներսեսյան, չէ, մամայիս մոր կզմ էր, կուկար մեր ձունը գշնար, մեր ունախը, վերջա, իր գունը ամեն չորողներ կբարգեցնեին, հայ տղամարդիկ, շնա կովիդս, խլահաս մարդիկը, կուկային սուրխում էլ եպիտե, ալա տեղատում կամբայմա ժողով էր. Բայց այնադեն զորավար չէր ինտեղ. Յա, Zorabar kısısına mişt atıyor ve geçtar. Ha, regavar et. Zine, ay, regavar et. Ador zine imastun er. Ha. Ete, ha, vodan kavur canparlar çerirtar. Ha. Ador amal kısık, zine desank ve cibar kısık. Çörük ne? Ay, ador amal kısık. So, ilk artık pavagan hampav nişanavur marter aynadır. Nişanavur marter, ya. Minagi kukar. Ha, ilk minagi kukar. Ya. Ama kukar olmur tadem Türkiye'de çıktı. Որդե թուրքերնա գիտեին ծեբույն չլալ։ Հերոս կնգադեիք իրեն։ Հերոս կսիսնա հերոսություն էր ազը։ Ինչ էր ազեր, ինչ գիտեիք այնադեն։ Մենք չենք գիտնալ, մենք չորող էինք, մեն ձերը գիտեին, մեն ձերը չվիս էին, մեն ձերը բարգեցնեին։ Գիտեիք, որ թուրքեր ունետ կրիվ դնել։ Չէ։ Չէ։ Չէ, չէ, մեզ գսեն էինք։ Միություն ներգային եգիղացի են զատ։ No, no. Կուսակցություն, դուք չէիք կիրարատ բանը։ Կարամա, չէ քաղաքը պատճակար։ Յա, քաղաքը կար։ Ուրեմն ցերդունը գուկար Սևուրը։ Եվ հայրը եւ միս Էրիկ Մարկիկը գնստեին սուրճը խմեին։ Ատեմ ու եւ դարին անգամ կաթողը գոս գուկար կամ կահանամը գուկար ու եվ ադեմը հաջաղայիս ունը գուկար։ Անդեղ գնդասիրի։ Ուրիշ կահանանեն զատ և սեբոյեն զատ ուրիշ մարդիկ կուկային, ժողով գնեին գամ հանդիբում։ Զենք ունեցող գար։ Մեր ձունը կանի ասկեր կար։ Հայրիկս էր։ Ուր էր։ Ուր էր։ Ադեմը պացեն գզար էին երդասակները։ Հայրիկս կաղաքենականա մեր ձերքնա դարնել, բլդիմնացեն ունի։ Հայ երդասակները շադեր ունին, այդ վերջին որ բայեցին, այդ վերջ վախել լավնա։ Որ վերջ այսինքն։ Սկսան հայրն հավաքելնա, հայրը գսան մեկ տահեր դսեր ուրսա, կացինք բլզիզենքը գետը մեկը չի։ Այս ակսորեն ճիշտ առաջ։ Իշտը հա հայրը մի դահան ման գելեր չացին հայրը գս քաղաքը ճանցի ջարան, իշտ չէ դավ։
Voive tepki hishes, pa mega griv, pa negadze, kyre me chaksoren arach. Isk 54-56-in charter vor egadzein? Հայ բաշտոնյակար կարավարական որ ովևէ պատճառով գուկար կամ քյուղին մեջ կամ քաղաքեն ժամանակին գայ արեկարդեմ չեմ գիտի Թադարանգար թրքական թադարան քիշես ովևէ բան որ կորձունեցած լան հետ կորձունեցածը ները դեղը մենք չէ կայմախանլիք քսենին դիվանինը չէ Էրզրում գալ գնես թադար Հայ ոճրակոչներ գային, հայեր գային, փանդարգված էին։ Փանդարգված էին, նա ինքս այս քերին, իգին բարկերի եղբայրները, մեկը մեր բայբուշ ծարգին, մեկ նա Էրզրումի փանդը կախեցին։ Ինչու համար? Ինչ էր էր իշտ, հածուկ քերուն դեմ հալ ինչ էր, գիտես, նաք նամալը դա ասել ու ինքովն է, խրել էր կի մայրիք եթե այս ինչ արարգաները գրգես նա ինձի, ինչպես եղել նա մեր գունում միջոցով գրգել է Էրզրումի բայբուշ, քանդին երկատները կգտրեմ կփախն մինչև որ ատնամալը քնաս նարդեն ինքնակախեցին Առաջին անգամ հիմա կհասնենք Աքսորին Առաջին անգամ ինչպես լսեցիք ինչպես գիտցաք որ ֆամը կբադայի ֆամը բադայի ու չէ գիտա հայրենց քաղաքը սրճարանն ու եղբայր սա ծբրոս գերտա մեզի բանսին կի բիդեր լատ առավոտ մներ ջուրմա անանքարակ շատված ջորոխը Եթե շատը քարունը գշարման, բաճար քարուն էր։ Է անը մաչունի ցազարը, ունե ցազարը, հայրիկս ճիղը ցածա քաղաքը քյուղ։ Ունե ցազարը հիմա անը մարտիշտե ինչ որ գնա հետ գարնե որ։ Եզները գնա, դեպոնիշները գնա, ձե մարկակի փանը չունի։ Անը դա մեր ովնե լիշը, մեր գետն անտին անցավ, աչիկը ցանացն դերել։ Եթե շատը էր։ Ջուրը ադան գերլա քացի։ Ամեն մարտելա։ Ամեն հայելա։ Ինչևով լուրը բաժանի։ Մեկ դիմա, չեմ գիտե, մեկ դիմա մնաց դիմ հերնե, հերնեն են էլսե։ Անորը ինքը հայրը դիմ։ Դանեն, դու մեկ քեզը գбай, միշտ թուրքերն հետ փարի, փարի գնա։ Կեցա։ Կեցա վիրե կորնե չէ, սարին դիա դալի քայրը մտքանը դե։ Հերնան են այսին հայրը դի զառնեն մերսը փոքչե սա վիսալ դնարն սա։ Աստի հայրը քուչիկա, գնի դի շատ քեշերը, ձերն գերի երկու մեծ փերմը դխանը։ Հիմա ցեզի ով հսավոր պետք է ելեք։ Ինչ գիտնամ կառավարությունը զարուսական։ Ինչեւ փողոցները եկանսին ապես, հա։ Փողոցները չէ, լուրդը մի որ գիտելար, հա, ներսին կի, ցեզի սված եղեք, սված ժողովուրդն ախոս մտերեն ադանգով։ Ներսին կի ցեզի Ռուսաստան մտանիք ճամփաները։ Հիմա երթակ որի բրտե իրգունը գա քաղաքին ճամփանը քաղաքը դրե դահասան, հետա մութան գա ան մաս մաս շատ չի դեսնա մենք այդ գտստան կի քաթել որ եք երիկ մարտիկ նա ծերերն են առաջ չի դարի դա զինվոր է նո չէ դա կի զինվոր է մեջ մենք այդ գտստան կի քաթել սա ես դե մնաց քնաթեր որ եք բայց արդեն նում քաշեցի զարգ քաթել որ եք բայց թա չի մերա քելի ցայլին վրա դրին երթան կոր գնա յասը մազը յա չեմ լեջե քաչի քաչի քանի մոր վերջը քանի որ քաշի քեմ գիտե ալ չորոքները անոչի եդերնիտ ոստիգան գար թուրք ոստիգան բա թուրքի գար
Եջի քաչի քանի օր քաչի չեմի շե հա ադիրու գնա իր գուն մարաշ քերինան տղաթ որ զինվորային ախբարը սոր եղբայրս շատ տղաթներ զինվորային քերին մեզ հետ մեզ դոնի մեն քաչի գա զինվոր չեմ լամ ցավեգա ադիրու գնա որ չտի քյուղեմ գասնի որ քաղաքեն անցա մութան գավար անան գա որ աչ չեմ գնա դեռ մեզ գայնե ցուցին ատեղ բար գտա իջի ժողով Երջը քացինք ատեղը իշտ աչիշերը նաքոր եղբայրին սեգան, չյուղն ահանդրվեցանք ատեղը թուրքերը քացին անբաճարատ չյուղը նսին չյուղացիներում, կանի մոր անցել է իշտ չեմ է կանուրե, Երջը ատչյուղայնները եմ անայինք որ վար էլ, ասկուսալ զենքի ծայն կալ, Este եղբայրը զոր եղբայրը սիրուն եկա եկան մեզ դրին, մեկ որ եղբայրը սա վիրավոր ադան եկ, եկան մեմա վար են սկսանք, որ սկսան ալ իրավախներ, ծիրավորներ, չուղացի գնիկներ, զենքով, դանակով, քարով, եկան գզարն են գճարթեն, ալ ժողով տիր առավ, ալ պան չկա, հիմա որ եղբայրը առավայեն բան է, կարքե եկան ինչ որ ասան գախվարս, եկան զենքով զարգից, իրանքը մնան չի նայ ընդարգուլայի որ վրան աղբար աղբարս է սուսսա, հետա մարմը իրեկ հանգամ կարտ պայրերը կալիրես, որ կանը խաման, իրեկ հազադան կլոգի կարտիս։ Անդին դարձակնա է հեմ անմենը գուլանգոր անմեն ալգերիները կրվել է։ Նայցակ հանային, աղջները գուլանգոր կանային վրա, ասակ նայցակ, գլոխ ուր են սիտ կանային, գլոխը չի կա, գլոխովն է սա, գլոխ անագերեն են, գլոխ բտրեն։ Անդին դարձա հոր եղբոր դղամ ունի, որ եղբոր դղացնա, գիրտ հայրի ծախպար չեր, մեկ ծեղ էիք մի։ Միզ ասակ տաս տարեկան էր, միզ ասակ տղա զայրունները գված է, մանա դուսե մայրիկ կբորա չիկա, մայրիկ կորսում չին իրա ժողովորդը։ Մերդի չին միդեր, ինչպես հեղա նա գդեր է մայրը, իսկ ես ա եղբայրս ատեղ տեսա, անդին հոր եղբայրս, որ զիմ որ կացիլ էր երեգիվում պերեն, հոր եղբայրս զառնեմ, որ մեզ մայրիկս վրան ընգա, մի զառնեք, սա չի գրծան զատել, հանեց ոսկիները դրեց, չենք զառնելու ցելով, ոսկիները արան, նոր եմ մեզ մայրիկս վրան ընգա, կզառնեք, որ ասանքամ մեզ մայրիկս են գուկ ողկեր են սուվերը խոցեցին, ալ մայրիկս չի գրծան, ետ կարշեցին, որ եղբայր սարհոտ ծակել, ժողովուրդը լարաներես թիակ կտրավ, ձիավորները կթախին գոր, ձիավորները հետեմներ են գեսան գոր, ատեղա պոլորը խսիր պես մեր, որը գսե նորեն զարգի եք, որը գսե չի գրնար ալ, չի բար մերի պանը չեմ գրնար բար մեր, ատեղ պավական գեցա, գամ եմ ատիր եմ նարելին կով աղբար զատա, որ եղբար, մենց հայրիկս աջախասա գավեն դարիր եք, մինակ հայրիկս, մենց հայրիկս կալուշ չոտին գավեն, ատ կոչիները ձյակ կսանձանը, որ եղբորսկին ուսավ, կի ներ եսավ, աղաջաղանա զարգին, աման աջաղասան զարգին ասին, ներ եսին կավարտեղ մնացին, գիները մնացին, մեմ այդ պտի դասը տարեկան դղակա, վերջեն զարգ, դղա, խամայակ ադանք տեսավ իրեն, իրգուն եվ ավամ է, մարդան, ու գուզես կնա, չյուղ մտարի մեզի, իպրտեր մի գուզես, Ինչի դարեն մեզի քյուղմը, ատեղ պերին մեզի պամը դրին որ ուտենք, իշուն նայ է դենիս կե նայ է գալ, չի զամբյու գր, ատ կիշերը հոտ տեղ կեցանք, առավոտ է լանք, ուր երթանք ատեղ առավոտ գորսում ստին գիտած մեզ, մայրիկս որ վիրավորված էր, ամն է մարցալ տեղ մը գդանի գոր, մեկ արջը գտն գիր է գդանի, ատեղ մեզ մայրիկս գորսում ստին, մեզ մայրիկս աղջիկը եվ դավան, միսներ արդեն զարգի չէ, մեր ձալ աճեղ տարին գտանին, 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 նե որ գա, նե ու դելիկ գա, նե ճամպա գա, շուն այդ էր մեր ես ուկա, եչ եմ, կան որ մկացինք, հիմը ամուսին զարգիր են, ամբողջ ընդանիք զարգիր են, ես ուրնա գորսում զուց մեզի բեզ, իրեք հատ չորողն են, մեկը ձերքը, մեկը գիրգը, մեկ մաշալակը, անոթի եմ, չորողանոթի եմ, խերջ գնգինք են եմ, Սրնեց մեկ ձյակինը, որ գուլանոք եմ, մենց գետի մարջվեք, ասնի թարցվի վրայիք, ասնի թարցվեք եվ առատ կվարձ եմ, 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 ասնի թարցվեք եվ
çocukcum dedi. Antin dedi okumaz mısın? Hayır gidiyor. Sıfır dedi, sıfır dedi. Tartırır. Kına çocuğu gelin. Hani tüperiz, murdurur. Marin çene, anutiye çocuğa. Allah da işte hayırına ilal bursun için dolayı. Kanım adı alır münçe vurdarım izi Erzın'da. Ama kan yatmın az kanım adı. Bana atınca kapçam bile. Bir mekan bir dizi evi atas bu da maşşum gezi dolayı. Hatamı da dar, duruz, dar. Kalsın gire kur verçe şu neye kal vezi gıda. Ansılık neye kal vega. Vezi gayrı tabar eve alma. Nayın kur şu neye kal vezi gıda. Ama anak nihatte. Verçe etmün atı maili gizi etmez maili gız. Ev bakmanız. Buz bir gün. Algı da ne kur vezi değil. Şah bir gam para git. Al erzin daha atsan. Erzin gam ezi bar dedin. Neşterin cürü gel var bu rastak. Geri gıvar bir bu cürü. Erzin münki yarmayı bu kar bu rastak. Gözman bu rastak. Dinle kalmışsan tas çocuk gittanın bebisiydi insan. Kan darı gane, bas da 10 yaşında durursan. Atın gidip darı. İndi daralı işte, attık. Türkiye mutlu. At gezi, sede ayrım gıdı verir. Mezim ayı kısa attık. Ah çürüm artık in darı kısmı maha petoryak varız. Kır geri at ver kere. Daha ver ki oranı. Cülön geri ne? Türk mü? Ora kuyruz malveren kadar ne kadar kahane kazadı. Kuzey ikna moraya gayna cürü kaç tukı karne kazadı. Tası darı gana hafiyat. Ana razadı ta. Geçim ben işte Erzın kadarı. Ega ne Erzın kayıncı darı. Yüzüne nazarı gana cürü tükeç. Kısayım. Ha atter Erzın kayı geçen ha. Hay ahtim ne çatkar. Türkiye'de arayın. Ne gini serin ki e kuras. Bir restoran yerde asaklığa. Bizim orada ne zorladı. Arnesma. Ondan iki kazadı. Çemcesi. Kezi kızarının kara çıktı, no kız kızarının kuru dakları tarat, beş kezi kızar gitse. Türkçüyle kızarının anpokça aşkın atıyor kızarının neşne eden kızarının. E iş gibi nahtıgı, meram meram. Ve çoğu şahin perin nani gıntın etsin. Hak dilini kabul etmiş. Gidesi Türkiye'den. Hayır. Ha, hak dilini kabul etmiş. Erlüm sana hay mı? Hay. Mart mı? Nişan abu martırlalı yer ki İyiyeni söyleyin ki Türk kılasına kezi kazardın kısını. Çırlasına kezi yapıp mersini. Ha kısa kılma. Keşke merin merin Allah'ı. Kıllar evremin Türk kılasına kezi sünnet bir denek kısını. Martın kabarının oski mahası sünnet genin. Ağa darvanının münat altın mahası. Alanın çünür. Verçim artı Rusya'yı kalma azad et. Ama anına altın mahası var. Menka altın mahası kısay. Martın da Nikola azad et. Çift tanıttı da annenin darı zargin. Ben kamın atıp Türkiye'nin içi. Bir bu darı için atar işte. Gavur geliyor. Rus'un tüm tanıttı öyle kılsın ki. Sen orayın kalsın. Niye hastayın? Kamaz bu. Ve ki biz Türkiye'nin içineyi orma saymansa ve de ben o saymansa. Türkiye'nin içi hiç be seyir Ayşen. Türkiye'nin gönü mü? He indi bayit. Ol mu atçerinden iken? İşkinden olmadan kim yaşlar? Ben işte orma adı kızım ki çocuk hali çocukun geldi. Erkudun geçerdim Türkiye. Çocuk hali asak dursu geçerdim. İren kegan zaten sen kezi. Tepun kartı. Suriye tam zaten bizi. Esaptım işkinden kezi yüzünden. Verçe. İşk seyir. Ha. Çampanımız derim. Ağolun ne vurmun. Evgu saylansam. Edevi saylı borat ki. İsmail arabanın sen peremi sat. Garkun. Aman sen kahvaltısın. Çocuk hot geçiyor bazı kahvaltısın. Daha nore atıyor çünkü. Kulan gör, inna kula gör, sussa bazen verin gınayın. Haydi kız size, haydi kız, haydi kız durun da. E sen ne işlerim kaç çıka ki annem matı bazen ki öyle faiz zaydın hacı asa da. Ese ki ah bazı zaydın. O kese urgu genasın ki sana kara kaş meyvesin. O söz ki kara kaş meyvesin. Bana da ki mutlusun. Allah bazı kına cesa ah bazı. Pis et yani. Müdürü kovur, anlatıyorum ona. Ve şu Ega Han İspanyol çıksın. Kovur pratini nakçı gönüsün. Kilidi sizah parıştı. Ana bana hanım gönüsün. Gavrun kızı, sağ kardeşini görmüşsün. Aa, vaknam bu. Ve şu Merkev altı dağın mı dersa? Ne kadar sağ, yedi anlatıyor. Sterit geçiyorsa, medyar o delik anlakası, şadi. Ebursa. Güzel hanım. Zeyleri gün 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 yanında akıl gelen sıvazı püftek azad et.
Ես
հոջաները հացը աղարը թիմավորել գեցան ամեն մար թրոշակ ախեր որտե հասալածում թրոշակ եղնի գիտե ռուսական թրոշակը չէ թրոշակը ռուսական թրոշակ երավ կախեց ասեն փողոցում բերան եք նա թուրքերը կսեն մեզիա չնիտեք մեզիա եղոր մեր նա ռուսական խազախները ներսսվանը որ եղոր ստղանատ խաչի գորդ ես ավեջի դարձա ոտք որ զարգեց Ano kafesun yun canlanagin baduan nere ki gönü mür neresi çir var. Dinizi çen bile inçene musala. Çıpa veri sağ basak buna. Ne gen az çoz gönü Türkiye'de ama ama ne mamuşunu sahay kezar ki aman diye sanır hayır. Yerine gançı tanıyın. Zimbolyo, Rusya'dan zimbolyo. Men kayın kısa şut meyze azad etse de sağ men vahim edecek. Az kazak nere çiğre. Daha tutun bir gönü hoş olmaz dedi. Egan nesvetsan Ima Rusya'nın gideli Kınelik'ten İlen katil ve Çunuk Telefon Hamemle'gi Vizyen Herat'ı verdi kahvaz Yavad Dirgat'ı Mızrak kısa gidiz Paydı derdi de Zayla Sure Adon Sivin İnçena Verçe Pabagan egal ve Svetan Artık ne gebur geçen Ego hayır gan ne çizdi Or ne gama or ne hayır gan Egele mayre kısım birinden Ne kısım birinden Alın iki araç Zimbor anon Allah ne Aleksandra Bolle hayır etsin. Nay nay çim de inçin de kaldı yol kapatı da. Yotu bor panu çakak.
յոթը որփանոցին ինքը մնաց գբդդի գոր իսկ մեջ կորձավորները անեն մարդիկ որփանոցին կորձավորն է ավոր կորձավորը մեջենս է չմիշ կերդացի մարդում գարանա մեզ է դիշտ ազատության ամերիկայի մեկեր էր երկու տղա դինը բարոնա ինչ էր անում էր մեջը իպրտի պանգեն է մեր դիգինը նայցա որ ասմացը շնորկով մարդի դերկե բանկա ավակիրա ավակսա լեգուրսա դունուսա ավակիրա ավերի կորչունիս Un savuruş var çocuklar. Aslan kan ortadan oraya geçiyor dese var. Nezik tutunuz, Aysin Çeyrek'e de bir erkek var. Hatta ben de Aysin Çeyrek'e de bir Aysin Çeyrek'e de algar kedireyim kalagar. Hazi bor darıyı geçmen açınk, şimdiden açınk, sana kokucun yerine. İnşa bor gel kuyum, inşa bor gel kuyum. Tanıya mı ki yeyik? Vorpanoçu. Vorpanoçu, yok vorpanoçu. Men ki yesi yantadır hinger ortasın, ki yesi yok vorpanoçu. Ama benim ki çünkü vorpanoçu ne? Karasın o ki yeyik. Աղջիկ տղա խառնված էր, երջիկը ցինքի պետք է ավել, քանի տարի ու զատեն էր, ան արդեն մեծ տատղակ էր, յոթը որ փանոց էր, քոլորը շատ աղոր էր, քիչ էր, մեզ գտանի բզությունելու, արկա չայ գսեն գետ մտա, ատեղ ամեն ատեն գտանի, նոր դարի, նոր դարը գշտկեին, ու դերիքներ, ոտողներ, շատ աղոր էր, բայց երբ որ ցարին ու քանի վարավիննա, անհաշկացման Ուրժուս աստան։ Սեներապոտ։ Ադեմա վլադի գողգած կատիս ճամպաների քոցեր ժորով, ոտանա թրենով ճամպացի գար առաբաներ բրնեցին ացի առաբաներ ռուսական, վլադի գողգած չեմ դե կան յուրին կացինք։ Դեղ մինա հաստան, որ ասյախ ընգուշ ասաս մարդիկը ընգուշ ասմուն է։ Երգուլայր է դեմ դեմի մարդ կզարմ։ Մեկը կնած հետ ասամ է պանալը։ Եչը մինչև պանալցակը, ասե աննան գիտմա եղերը սումուր է։ Անդե խարցակը իշտ է, ալ ազազվեցան անդե մարդիր եմ ուզած կաղաք կնած։ Կանի ոտի էի։ Շատ որ է ինգ իշկ իրնան, կանի վագոններ ուստե թրեներով և կալողներ նարկատ մարդիկ որ չունինա, կալիրով, վագոններ ու մեզ էլ լբանեին կալիրով։ Անադինը դումբիդի բջանես, ալ թակավոր չկար, թակավոր զարգի։ Ես չանգի վեջը դարույի գեզ կեսան գրուսանտան որ եղ պարուսան որ եմ երտանք Հայաստան եղա։ Հայաստան կացինք։ Ուր կացիք Հայաստան։ Հայաստան։ Երևան։ Չէ, Ալեքսանդրավոր, Խարս կերենգա, ատեղ բինդին ու լիներ բա շապտվա։ Մարդուսկսավ ինչև ես չկամ նա դու մի էրտար դունեն։ Ես մարդուսկս պասեն ձրավար սեվույին զրվորն է, դուսե ընդանիքս զիգով է բիդերթան, չեմ գրնա, գրնա դսե, վերթանքիս է, ոտանքի մեջ չենք եվող կերտ արձիր, ետ կդարնա, եսա մարդուս կսպասը, չենա, եսա գը պախնեի, մարդուս պիտիքան, մարդուս մինչ որ դուրն է դուսե լան, արդեն թուրքերը բաշավել է։ Երբ ամուսնացա։ 19-ը։ Ուր։ Բաթում։ Վերջը, հատուս կմորնան դոր, ինչ կսեի դոր, հա վերջը Կարս կացինք, ամուսնացան ամուսինցը, շատ երբանդարակ է, ամուսինց չէ գար, ես ամուսինց կսպասեմ, այդ պատճարով քերի մնացի, ես բա շատ տրաչորող, համա դումը մտանք, հորախույրը սաստունը մտնանք, ալ ճամպան կործեցա, մարդ ծահոն տեղ կսպասե, պայց ալ թուրքը մտանք, դումը մտանք, չորողովս, թուրքեր է դեմ ես մտան երկար թուրք, երկար թայզին որ ուրայի հակուսները հանիր են, վերգել նա գորդ, դեսա թուրքեր, չէ, կերան դեմ դիզարնեին անարջիզար, հասամ, որ աս ամուսինի սուսվետրը կար, դանակը կար, սմերին ու կար, ով սալաց կար էր ուսով, իմ գուրսկս խոցեց, իմ գուրսկս մի խոցեր, հայր էր ուզում որ պեսան, վեր էլ լար, մենք ալ դուրս էլ ակ, ատեղ դուրս էլ ակ, ինչ պիտենենք, դուրս էլ ակ, ալ ուզում որ մերցուցին կիշե մոտար կիշտեր դեղմա, դումը աստեղ կինա կան գոր վրանից կնային գոր դու դրավում վրած կրնան մերցն է կսանած կան ու ոսկի է, մեր է չանանք ողում մեջ, կուկային կզարնեին, գզարնեին, լաղամատ կնային, գզարնեին, ոսկին է նա մոտ եղը, կիչ որ կորում թաղային, ա չէ ինդ ես նաք, ոսկին էր արին, թուրքերը, ալ ինդ չի զարգնացին, լաղամատի կզարգ էր էի,
Ատեղ մնաց ինձ ալպավատան ադեն, ալ ու դելի չիկա, կովս դրամ չի մնաց, մնաց մնաց ազ դարդերս, մարդուս կարմ ոսկի ժամացուշում իր ազգայ չորոպս մերել է, դա ես իկ աս ոսկի ինձ երբիր է կատ հասուր, կանի մոտեն գորկատիվն է,
վաղվալ ենք հիտը հրենքի ձեն, չոխանդրի գիտեր, մարդիկյան միջոխացին ու կարազկական էր կարմի գինելը, բրնվեցալ ել ոտարկան պախան։ Պախնին ադաղամարդոցը պանչի կարբենիք մերուն ամարդաղամարդի է, էլ է չի մենք սրեններով կարտիք, ծկես թուրկն Ate pagor kozuneta bole, kozuneta vadrust. Ja čovjek pa je smera. Isti mera neka djelo te pa mislim čut. Se kevor kini ma hrdu kilo te da, se se ki čertan. I da sa vički tan kora sa te mer baj budi ne kjoga polorovi manas me kiti bica pahne. Trenči ga o kiti kjoga mi će pčala kjoga mi će se volurko gledam kjoga na. Մնացի ամեն մարդ կատերի ժենդունին դեղը որա պաները է թուրքեր նա գիտեն որ ծահայերը կպախնին որ էլ էր որ են զենք կպահին որ ասպարոն խորեն անուկա ծիերը գսեք կրդինքի մեջ մացիր է ծիերով կպախնին որ գիտեն իր առանունա Հիմատրեցիք մինչով ուսաված մարդիկը իշտանց կյուղացին են ալեկատ, ամա մինակ կյողման մեջ չմ անասկոր են թուրկին։ Մեջ է գար Հայաստան, հեղափոխություն եղավ, էրլանքը մարդուս չեմ գիտել, մերել է, կերի մնացիր է, ինչ եղեր է, Երևան միտերտա, այսա գամ Երևան էրտամ գամ բատում, բատում ասկական ունիմ, Երևանալ գնքար են, գնքամար են ինչեն այստի, ձամ մարդսին ձանքամը տարազինա, ձամ ուտացել եմ, սիքի պան են ենք, թրեն անստակ երթարկոր, ժողովութանութի Ատտունը որ ժամանակի մարդս տարել էր, կացի վրա ակնող չկա ամազել, կացին ամեկը մի գսարկի ները, երգուներ էի, հա ասավ ասախ կատնեն իմ ասավ հազիվ ճաշին ուստանք, ասալ եկա, Ասպասեց ատեղ կիշմը ասին անդին պնդրեցի քորզմը գտա, մոր գոգլիք պամը կաչի գա, քորզմը գտա, ասկարիքնը թիվիզեն է գերը ոտա փոխության մեկ տղամ ունի, հարուստն դարիք են, աս պանին իշտի իր առանցունը մեջ մ Իրար հետ կոխոսի լաղությած, վեջ ատեղ պավագամը գեցա, ինչկան գեցա չեմ գիտեր, որմը գնիկ մա անցալ նա աղջիկմը, Մայրանոսի բազայիք իսի բարսկաստանին գսենք իր ժողովորդ կուկավոր, չուր ագիտեմ որ մարից ողջ է, եթե կալոլ Վեջ մայրանը որը իրգումըն է, հա աղբուրը կատ ճուրավներունը գնիկ մուսավով պատկաս ասոսը մարդսեկա բողուրը պիլատ եպեցի կերակ, ասին շալամիտ գողսին մարդսակոգա, ատ խմելու ճուրը զատ է, վեջ իրգուն եղա ույս մուցը Վերջը մայրամն է, ասի դիգին է նսալ կի, դիգին նսալ ասը ոյրորդին աղբարն է եկ երսալ, ուզեր դերսնալ ասալ նա, ինչ կուսես նեկ տարճանցալ, հավադաս որոսալ, եղբարի դեկարձլա, անբայմանսի կույրիկճանցի, իրեն աղբարը նամա� Ինքը կնաս թիվլիս դղայն էտ, հա թիվլիս,
ես գեցա Երևան ամուսինին ոտքը դի դոկտոր կուկանը փոխում չի գնա փայլերով երջուվեցի կամաց կամաց ալուս կցալի սարկան խանդ ամա մեջ եղերա անոտ գունե համաթարը խաղա ոտքին ալու պանչի գա երթան կուկան գիդսի բարն ամայանսի աղպարս եկել ինձ գուսեսին գերտա ինչ ասեմ գամշամս եմ իրոր աղջի տեղմը դամանդեղ ասեմ գինեմ նա չի գիդ արնեմ չեն արնեմ որ դուն գիդս աղջ Ağzını savu demek dura. Hayırın gidiyoruz. Ne kalın ne? İdenen kül öpeydi kova işte panelleri. Evla kalsı. Ve şu Martus iştana denen. İlk nakör tam çağır. Yapar zimbore gider. Tam nasıl ki konu ergu boski ar. Asıl çes gider. Çünkü dükkan otimi mınak, dükkan otimi mınak. Konu madani darısı. Madani darısı. Ana anangan otimi mınak. Anangan otiki başkastan ucam paneli çıkar. Olgu da olur. Անդեղ կացել են այս տիվեր չատը խեզուկ այբ ու բեգա, ասկուսան է կարունը բզուղներ է լանա, բզուղ հավակել գերտակուր, թրամը գիտես, ինչ որ պանմա լա, դատուցա իդեք անկան թրամը գել է, մեմ բարս կասպայի ետ կացել է, մեմը բատում ետ կացել է, պոխել կոր, մեմը երևան մեր շանես է գարն, ասավ չեմ բիդել ու գրգեմ ուսավ, ու գերտանը ետ կու կատրան ամերկա դատրում է, վերջ բզուղ հավակել գերտայնա, Մարդուս կսեր կիտ կոն եմ ադարմը հաստի բերան, դորը անոտի փորի չուտես, ադեմը գերավ, էչը ծորեն ու մադեն էգա, ինքը կնած ծորեն կաղելու ասոր մարդուն հետը, ես ալալը դունը գեցա չկացի, բտխում զուղե, իշմ գեցա դունը, մա որա դրողն Կարգը կարգով գսե, կո իմսե, գինը սանոտի գներնի գոր գսե, գսե չի ծգեցի վեր, չատես անա ինքնա ակ ծանդր խանը խրբիտները ուչպես է գավա, մեկ պուտը գիտես կանի կիլո է, կսան պուտը չեն գիտե կանի կիլո է, շատ է, պուտը մեր շատ է, պուտը անոտ Եվոր կաղպար, բնագմ է ինձի դուրի մանուսին սակուկա, բնագմ է ինձի դուր ամուսին սակուկա, չունին անոտի են չէ, ամենքին ամուսին նա պախեր է, է որ մեկին դաս, որ մեկին չի դաս, ամենք նա ձանոցեն, դեր չէ պավական շտկվել է, մեր չէ, իշտ Բաթում գասի կի մեր պաշպորտը մնացիր արդեն, պանքը մնացիր, անակի շերման։ Երբ ելակ Երևան են բաթում էրտալու, նույնադեն։ Չէ, նույնադեն չէ, կրետ է նույնադեն էր։ Կրետ է նույնադեն էր, որ կիրկոր է եկա, որ պիտի Սուտանի Հիմա գնիկ մգա, աղբորը մեկ աղբարն է, մեկն աղբորը դղան հուսայա, համերկա է, չորուխները որ պանոսն են, մեն աղբարը բիտի կարիք թրենինքի զկի, թրենը կուկանա, այթա աղբորը դղան թերը որ պանոսը, ինչև գազարջի փորձ Թրենեն վար գտեինա, ինգնա ամոցես էլ բզիգով է, ամուսին սետ կաշեց, թրենեն վար մեն արսա, սարքի սա դղա մատեց, ծան այդ էր տոսոն, սա ինչ ունի սա թերցի մեջինա, ես սա դեր գլա մատում, սա ծութանար կնասավ չորուխներ արեգուր, եմ դունեի դիմ ազատարարուս, չեն ատխեն է բացիցքի, աղպարնա համերկային տղայի գսը բոստեղս պորորը դոլար է գսը, աղպարը կխարգի ոս, ու բորացոտին գտաշնան, բեր չարավ է գավ, բացում կացինք ես հայրենակիսներունին, կամ Մարշենը համալություն գիտենենք ի պամը է պերեն դե էպեն գուտեն չկա պանչունի բինքերը, որ մարի աննայի ուսի մինք է որը մարդիկ նիսկան նամա շուգայի են, մենք ասեղ կիշմալում կա մալ է զենենք ուտեն գտեն։
Tersinagla. Bogotun Cherasnis. Amachas Passeting. Anotin. Kishmato das and Cashur Pesandes. Vetcher has a gestella. Mencatunica dignified Amishunga. Daring dignified Amishina Kaldunarik, Tendrets, the country. Kishmasipani. Ask Malu the Nikodic. Malu the Rink, who they could make a chicken. Amagus on this chip. Yes, I chimed. Hagino Magino Daring Tricano Chesaker made, eh? Chesaker made. Daring Tricano, Ima America, Nama Melkringus. Ame Mat America Trammy, Boyajana, in Douglas, Kanakam, get it. Vorumen para bulacak da, vorumen para bulacak. Kınaz konsolunu sakin artız, es Amerika'ya ne kadar? Aha, ahbarız hasen. Yes, tram mı iman de? İra or tram mı çıkere, azarın kanı dalır, inma hakim tram verere. Tram mı iman sal, aha, yapor, kanal gudan, ar neçen dunat, artan nizir hasen gudan kur. Amme mart, konsolun hasen de vazen batım. Orin mege, azan çok olsun, mera, ona çok yer azgadan edin, keropa. Ana geta amenor konsulin ki akbolis namatta akbara kişt utor araşkınaz polis inke edam, inme arusattan gorsu verir işte bortağam. Esav kezi sav namakka sav gardeni sav konsulin katsi zerke tutmadan sav herame ince çevirde konsulin ahçıgan kero parakeliyan, kebor karakeliyan, ha ha Selena, kebor karakeliyan intramda. Ama atıq kero pa bazelen geta marşin. Or urgaşkan, hamalucun urgenim lan, otere borbikin. Bu zaman bir kabaye. Kabaye minçe gazdım gorçes desin. Ne çıkıyor kardeşim, kevor kese, anuramı kero ve amusun sanı kevor. Kese, müjdesi ol kese kese tıranda, namatka. Aramız kese kero pindim ne kalktı ne kese, daha caşçem gelir, pançem gelir, anıcı. Aslı oldu kardeşim kese tıranda kese. Kına, konsolun akçıkanı. Konsolun akçıkanı kol gelse, artık hastanı da verir. Kısa yetekin namur yekbayrı ise yere kalı yevuz bekledim. Kanan kam kanal çedek al kanisi. Adile kalı dalil ağrın. Çor kısa inki amin alı kısa inki ilar. Borun tıramı kan anı gadiri kum kek bilelim. İlavim su de manna gül. Çesi çera. Hiç. Borun tıramı araç kanı. Yere gütün. Asir borun tıramı ganokka. Artık bir kere. Midi okni kirağı. Tıram ega dvesi son kiran çok elan. Mezir uçtu. No, hadi gel. Çe nasıl ki? Çe su halet. Artık nanın de zaten deri de gı. Zeli midi dar tırama, mezir de bok çeğe. Çe si şey, or nanonu sar ki. Zeli de var de nanon sar. Orada bir uçtu ban çeğe. Çe, çe, çe. Çe, çe, çe. Sar nanon sar. Dün gide sorayım akbarısı Amerika'ya kudat roçut kore. Esal anda önemli gina. Çi de vet, asos da vet. Su dem, nanon zeli tıram çi de vet. Martı bok çağa, bat kuzuk çağa. Me parçayın kuzu, me ka bat kuzu, enkte bok çi gar. Martı skınaş konsolunu sal, pilazı sal. Dur, her akirin, her akirinle kalk boluz. Martı atı vet, her akirin bana sana gelir konsolu, bile kalır dolar. Beşiyse martı sal, ki kez tıram da, kına sarar ve gal. Kına çi gana mi çabez, panel mağrab işte. Konsolunu sal, bedi da sayın sal, şadırın. Bizden Tiflis bir detor, Tiflis'den bizden ka. Hadi kaç et seçer. Tiflis'den bir dikkat bizden. Patimeri konsolini sal ki, al gıdısınaz ki akbarı sonu, tramız kuzer ki de kal. Al Tiflis'e tabi üç karka. Al ramar mekmet kar karakçılar polis. Polis'e kat mele de ben ilerke kat. Mektigin Feruz'u kar mezi et. Volkan Manatik polis. Polis. Hani hangisi? Dalsın. He? Dalsın. Dalsın. Polis katın ki daha iyi res verin kahveler kendi için. Nur karşı bortan, nur anun, nur madanun. Aman ki or kısın diye kahve çıkın. Ne buna meskere, or zim or çırtalina. Vahen ultimiz, al or zim or beyerta. Ke meskere, sen diye kahve çıkın. Eve için ankan polis katın, ha, sal ki hiç biz kahve çıkın la or vahşa kuryak polis. Ak bortan, anı kısa bay bir çiçeğe sal ki. Kahve çıkın. Bazı kadın meçhiz sal çöre, konun gelir, çikilir, savada girer. Ancak Nersan Kür Hristi Çeyin Çikir Adamın polis etten Polyak Paris'in de Hüsun Enginer katı polis. Versin oren katı. Ya. İşte Versin Ayrılan Martıs kısayı ki Amerika etin ki Amerika. Menkellerin Sultan Zaki Ziranını kartatsın Amerika'yı. Martıs eken ka... Uregan ka... Anlayın. İnçan dinlemez. Uregan kan gelirse. Uregan parına. Polise? İşte polise gafna. İşte martı sırrı. Araç üre gafna, New York'a gafna. Çe, ha, kısa iki al, polise,
Ֆրանսա եկա։ Հա։ Ես ցանկ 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 նոն եկա Ֆրանսա, շատ լավ եղա, Ամերիկան եթար չի լսիլես, Ամերիկան եթար չի լսիլես։ Չէ դսա Ամերիկան չի լսիլես։ Մնացին քան Ֆրանսա։ Երես ու տարի մնացին Ֆրանսա։ Նունես, ադգալոր չունես։ Չէ։ Նունես փոսքում դիդելար կի գիտես։ Երես ու տարի չունա, քան եթե ծավալունես։ Ինքան ծավալունես։ Չէ, ես դրանից խոսել եմ, դու նագի ծավալես, քիչ ես ու ես սուտվամ։ Հետո հոս եկաք։ 35 տարի հետո որ քաղաք եկաք հոս։ Հոս եկեք։ Մարտսները, Բադերազնե գա, Տրատիներս ասվեցի Բադերազնե Գերմանացի։ Տրատիներս իրեք հոգի մերա, մարո աղջիկ, Անտինան օրեն 18 տարի դան աղջիկ, մա աստղ ասեց ներսը չեր գնա։ Ազատույն միշտ փեսած Գերմանիա դա գեցին։ Վախտացի գե որ մնա քնտալը դուրս չեն գնալա, դուրները բոլորը ծածկեցի ադասուքը։ Ասի բամսեմ ցարքս Ամերիկա գրկին դե քնա։ Սիրես գիտի, չէ սիրես նայ մետ մերակ մետ։ Դուրիս վրա ես կարդան փախել եկ որ իրեք հատ մարդ մերել է փոլոր դուրիս արչիվ այրուններ էի զինվորները։ Յա որձով ճակատն էի Գերմանացի։ Մացերը դանիք են ուրեմն քանի հոգի ապրող մնաց։ Ես հոր եղբարս Ֆրանսա է, Ռուսաստանը մեկ եղբարս մնաց, իրեր իշտանը մերա։ Չարտեր են ազատողները անոնք էին։ Անոնք չարտեր են, ես ուղոր եղբարս չարտեր են ազատեցակ, մեր մա եղբարս։ Իսկ քյուրեն քանի հոգի ազատեցավ, քյուղացի մնաց ուրիշ չի հանդրեցնում։ Մեր եղբարս ես սա եկա, որ պանոցին դիտես սա, ամա անոնք կարծեմ Ռուսաստանի։ Քանի զավակ ունես։ Ես։ Հիմա ունիս զավակ։ Հարգա ունեմ քարը, քանի ալի։ Իշտը խնդասարբուշ կլուխս գինձի կլամ գոտ։ Բիրի վերջան ենք վերջան։ Ինք հատուն ես իմա։ Չէ, դե անետ կանի չորս։ Չորս հատ ձավագ ունեմ, երեք աղջիկ մեկ տղա, ինմա տասատ թոր ունեմ, յոթ ու տադա թորա ձավագ ունեմ, եղանք իմա։ Եղանք։ Հասում ես ինչ ես եմ ամար, ամա իշտ իմա, չեմ Ինչ որ ամուսին եկավ, իսկ այդտեղ ծանոթացան ամուսիններ, սա կարծեմ Բարսկաստան իրա ծանոթացել էին, հե՞։ Ո՞վ սա։ Բա չեմ գիտեր, քեզ գսեր։ Սա Խարսեն ու երբ բիլի գայտնա, Սարկեցի տեղավորել, մեկ քշերը մեր քյուղը մնացից։ Սարկեցի տեղավորել, մեզ տեղավորել։ Իդես հեբուն ամեն հային քյուղը տվեց։ Ամեն հային քյուղը տվեց։ Դունաս տեղը անան, դեղը անան, դեղը։ Եվե չէ հորյա խորսա վեգուր կարեք ինգեզ է քորդը, չէ սավես քրկեմ ձեր, որդե իր ազամոտ էին աղար։ Եվե չէ բարոն Սարգսիսը ուսիալ մարդ է։ Միազոր է, միալ կաստագաները, կուտայինը գտալեր գտեղավոր է։ Կտերա, հիմա ատմիս տեղեր որ գեցան կաստագաներն, ամիջավես կաստագաներն հատ կուտայինը, հորյա խարիս կպարներ իշտ կտայինը, ամեն լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ներողամիտ կլավ։ Խնդրեմ, խնդրեմ։